The idea Նպատակն է բարեփոխել զինված ուժերը, բարձրացնել նրանց հմտության մակարդակը, կարողությունների մակարդակը, չնայած որ այն արդեն բավականին հմուտ է, եւ նպաստել այդ զարգացմանը, որպեսզի Հայաստանի զինված ուժերը կարողանան հաղթահարել այն մարտահրավերները, որոնց հետ նրանք բախվում են այսօր։ What directions would your work be in? Would that be training on equipment or weapon systems or training of special forces and units? Yeah. My Իմ մասնագիտական բնագավառը իհարկե ներառելու է սպառազինության եւ նոր զինատեսակների օգտագործման վերապատրաստումը, իհարկե անձնակազմի վերապատրաստում նույնպես հատուկ ուժայինների հետ, ինչպես նաև զինված ուժերի այլ ստորաբաժանումների հետ, զինատեսակներին, նոր զինատեսակներին ծանոթացում, տեխնիկայի օգտագործման ծանոթացում, բայց ոչ միայն այն տեղանքում գտնվող անձնակազմի հետ, այլ հրամանատարական ամբողջ շղթայի հետ, որպեսզի մենք կարողանանք բարելավել Հայաստանի զինված ուժերի, Հայաստանի զինված ուժերը սովորեն նրանց նոր բարեփոխված կարգավիճակին։ Որքան ժամանակահատված է անհրաժեշտ առնվազն 90%-ով արդյունքի հասնելու համար։ To introduce the Armenian armed forces to what you mentioned, this new renewed format, with your capacities, how much time would you need to get at the very least to a 90% capacity of your plan? Oof. That is a very good question. Դա շատ լավ հարց է։ Ես այս պահի դրությամբ չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև այդ պատասխանը տալու համար ես պետք է սկզբից ծանոթանամ եւ տեղանքում հանդիպումներ ունենամ զինված ուժերի հրամանատարական անձնակազմի հետ, որպեսզի կարողանամ կառուցել այդ ճանապարհային քարտեզը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։